ուսումնասիրությունների ժամանակը բավարար չի եղել վերջնական եզրակացություն, համոզիչ եզրակացություն անելու համար։ Սա մեկ, երկրորդը, բոլոր դեպքերում այդ փորձագիտական խմբին պետք է մասնակցեն լրագրողներ, հասարակական գործիչներ եւ այլն, նրանք այն մարդիկ, ովքեր որ կասկածանքներ ունեն, ովքեր հեղինակություն են հասարակությունում։ Այսօր մեր խնդիրը հետևյալն է. Պարզապես հասարակությունը չի վստահում այդ շմագին։ Չի վստահում։ Ես չեմ ասում, որ օրենքները կատարյալ են եւ այլն եւ այլն եւ Լիդիանին պետք է թույլ տալ այդպիսի օրենքների պայմաններում աշխատել։ Չէ, օրենքները նույնպես պետք է կատարելագործվեն։ Բայց այդ կիսատ պրատ օրենքների պայմաններում գոնե ամբողջական օրենքի պահանջը չիրականացնելը դա անթույլատրելի է եւ վստահություն չի առաջացնում հասարակության մեջ, թե Լիդիանի վարմունքը, թե բնապահպանության մասին։ Պարոն Միրզյան, այսինքն այսպես թե այնպես մենք այդպես էլ լիարժեք տեղեկատվություն չենք ստանալու, որ իսկապես այնտեղ կա այդ բույսը, չկա, քանի որ ժամանակի առումով շտապում են։ Ես վստահ եմ, որ ստանալու ենք։ Հասարակությունը ամուր կանգնել է այս խնդրի համար և ես կարծում եմ, որ հեղափոխության համար այս խնդիրը փորձակարի պես մի բան է։ Չէ՞ որ ժամկետներ են դրված և ձեր ասած 1 տարի պետք է որպիսի այդ շրջանը պտտվի հասկանալու համար այս կամ այն բույսը կա թե ոչ, մինչև որ Լիդիան ու բնապահպան նախարարությունը կկարողանան համոզել հասարակությանը, թե նոր շմագով կանեն դա, թե ինչպես կանեն, չգիտեմ, որ իրոք տարածաշրջանը լիարժեք ուսումնասիրված է և որ իրենք այդ հանքի շահագործումը չի առաջացնելու ազդեցություն մակերևույթային ջրերի վրա, թթվային դրենաժ չի լինելու, կենսաբազմազանությունը չի տուժելու, Ջերմուկ քաղաքի սոցիալական պատկերը չի փոխվելու, վնասներ չեն լինելու, չի կարող ուղղակի անել դա, դա լինելու է, անհնար է։